լոբինգի արդյունք է այս նախագիծը, որովհետև մենակ իրանց է հարմար։ Պետության համար դա հարմար բան չի։ Պետությունը չի կարա կորցնի իր բնական ռեսուրսները, ինքը չի կարա անխնա օգտագործի, ինքը պետք է անպայման գնահատի։ Տակ ի տակ, երբ որ մենք տեսնում ենք, այդ գնահատականը շատ թույլ է։ Մենք չունենք ոչ նորմալ փորձագիտական փորձագետներ, որոնք գնահատում պաշտոնական մակարդակով գնահատում են անում, ոչ բավարար ֆինանսներ և այլն և այլն։ Այս պարագայում վերցնել և երկարաց ձգել այդ դրական եզրակացությունները ուղղակի ահետալի է մեր բոլոր բնական ռեսուրսների համար, և ջրային, և հողային, և ընդերքի, և այլն և այլն։ Պարզ չի, որ դա այդպես է, բայց մեր մոտ այսպես, ոնց որ ասած, одним росчерком пера, այդպես գրեցին ու վերջ, ու մենք պետք է դա ընդունենք, ոչ, մենք դա չպետք է ընդունենք, ոչ թե մեն սա հանրության շահերի և իրավունքների պաշտպանություն, այն էր մեր ընդերքի, մեր ժողերի, մեր ջրերի պաշտպանությունը։ Մենք առաջարկում ենք կոնստրուկտիվ երկխոսություն և առաջարկում ենք ՏԿՆ-ի կոնկրետ փոխնախարար պարոն Հովհաննես Հարությունյանին կազմակերպել, հետ կանչել այս նախագիծը և կազմակերպել հանրային քննարկում այս նախագծի և այլ խնդիրների վերաբերյալ քաղհասարակության հետ, և այս դեպքում բոլոր խնդիրները ոչ թե այսպեսի կոնֆլիկտային փուլ կմտնեն, այլ գոնե մենք կարողանանք գտնել ինչ-որ մի հատ նորմալ տարբերակ։